Շաբաթ օրը, դեկտեմբերի 13-ին, ժամը 14-ին Ալեքսանդր Թամանյանի արձանի մոտ հավաք է լինելու, որտեղ կենդանասեր քաղաքացիները հավաքվելու են քննարկելու, վերլուծելու այն օրենքը, որը մտել է ազգային ժողով եւ որը շատ գեղեցիկ անուն ունի՝ կենդանիների վերաբերյալ կամ կենդանիների հանդեպ պատասխանատու վերաբերմունքի մասին։ Սակայն լայն հասարակությունը մտահոգված է եւ կոչում է այդ օրենքը թափառական շների սպանդի մասին օրենք, որովհետեւ բազմաթիվ մարդկանց, բազմաթիվ առարկությունները ներառված չեն այդ օրենքի մեջ։ Ես կարծում եմ, որ անհրաժեշտ են քաղաքացիական, քաղաքական, լայն հասարակական քննարկումներ, որպեսզի մարդասիրությունը հաղթի, այլ ոչ թե այս կամ այն տեսակետը։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Եվրոպական կուսակցության աջակցությունը այդ նախաձեռնությանը բնական է։ Չի կարող լինել եվրոպական երկիր, եվրոպական Հայաստան առանց մարդասիրական վերաբերմունքի կենդանիների նկատմամբ։ Առանց դրա մարդասիրական հասարակությունը չի կայանում, չի կայանում եվրոպական Հայաստանը։ Ես գալու եմ եւ կոչ եմ անում գալ եւ մասնակցել այս քննարկմանը։